Արտուրիկ Վանեցյանը շատ է սիրում հիշատակել, որ ինքը Երևանում, ես իմ քուչեքում մեծացած տղայ եմ, ես իմ ինչա Երևաներեն հետ խոսանք մեր Արտուրիկի հետ, ապերիկ, ուրեմն դու եղել ես ենկավեդեշնիկ, չեկիստ, գեներալ ես ու չեկայի դիրեկտորն էիր։ Ու եթե դու չես կարում 2-3 կոմբինացիայով իշխանություն վերցնել, ուրեմն դու ծույլիկ ես։ Այսինքն անպիտան արարած անգամ չեկայում, արա, որտեղ քեզ մինչև գեներալ ու չեկայի ղեկավար հնարավորություն են տվել աճելու, բայց դու այնքան անպիտան չեկիստ ես, որ չես կարում մի 3 կոմբինացիայով իշխանությունը վերցնես։ Էսի մի տարբերակ։ Ապե ջան, մետ ռազվոդան։ Երևանցի տղա ես, երկրորդ տարբերակը այն է, որ դու մի հատ մուտիտ ես անում Պուտինի պրոյեկտով, սպասում ես, թե երբա կամ հրամանը տալու, որ նա ապուշը սարսքու վախից, ահից, որ հեսա կքցեք, ես կանեք, են կանեք, ինչ պետք է ստորագրի, կամ մնա կամ կցեք, հետո նստեք ուրիշ պրոյեկտի վրա և այլն բանա, մուտիտ, մի խոսքով մուտիտ, կամ սենց կամ ընենց, բայց ամեն դեպքում չեկիստական մուտիտ, ու ուտեղ առանձնապես գեներալ էլ պետ չեր լինել, բայց այնքան վարկաբեկված արդեն ամեն ինչը, որ այդ գործին արդեն չեկայի շեֆին են ասում կայնի դեմ մուտիտ արա, որտեղ էլ արդեն մարդ չի մնացել, ռեսուրս չկա, քու ռեսուրսն էլ զորրով Նիկոլի նման քշփորում ես, կամ ես իմ ոնց է գծած այդ մոտիտը սառը պահել և այլն մինչև են ապուշը ինչ կա չկա ստորագրի։ Երրորդ տարբերակը, արա, որ մեկ էլ հա էլի սաղ կողքից ասում են, արա, բայց կարող է, էլ հայրը տես խասյաթ ունեն, ասեն կարող է մի քանի սերուն չեկիստին, ասեն բայց կարող է հայրեն ասեր, ինչ անե, ասենք լավ, հայրեն ասեր տղա ես, արա, սաղ կյանքը տեղել ես ուրեմն ենկավեդեշնիկ, չես հասկացել, որ կայսրությանն ես ծառայում, որ վատ մարդ ես, արա, դու վատություն ես անում երկրի, ինչ է, ու դու ազնիվ չեկիստ ես էլ եմ, որ ասում է կրիմ նաշ, չել ասում վաշ, նաշ, այսիք Հայաստանն արդեն մեջն է Ռուսաստանում, ու նաշն է կրիմ էլի, մենք Ռուսաստան, Հայաստան մեկ ենք, Կադիրովի հետ է նկարվում ես և այլ, ընդ որ տեսեք ես ինչ հարգարժան գեներալ եմ, բան, արդեն գեներալ Կադիրովի, բո ասենք սաղին ցույց ես տալի, որ հանկարծ խաչրիս կգնե Կադիրովի կգա հապկանի ձեր թմբլիկ պոչիկը կտանի և այլն, ասա տենց տղա ես էլի դու, տենց խոդի տղա ես և այլն, ու նոր ես հասկացե, արա, որ ես սենց բաները և այլն գնացել ես են Պուտինի շիստյորքի ընդդիմություն ես անում հայրենասիրական նկարտումներից նոր 2022 թվին, Արտուրիկ ջան, դա նշանակում է դու պրոստը դեբիլ ես, որը լուսավորվել է ու ավելի լավ գնաս տուն, գործ չունես, վնաս կտաս, մենակ քո ամենահայրենասիրական մղումներն անգամ վտանգավոր, որ դու պարզապես դեբիլ ես, որ նոր ես հասկացել, թե ինչ կայսրության դեմ պետք է հալա տա հայը, ասենց ապերիկ,